բոլոր նախկինները պետք է գան չոքեն ներերություն խնդրել մեր ազգից։ Լևոն Տեր-Պետրոսյանը պետք է գա չոքի ու բացատրություն տա, թե այդ որ իր մասին խոսում են հայական կապերը, իր կնոջ վիճակը, մեկը մյուսը, ժողովրդի մեջ մի բան որ խոսում է, չէ՞, ասում է, չի լինում, առանց ծուխ կրակ չի լինում, առանց կրակ ծուխ չի լինում, չէ՞։ Եկեք բացատրեք, տղեք, այդ ինչ տենց գաղափարական, սենց ընդամենը մատենադարանում աշխատելու ժամանակ սաղմոսած գիրքը թարգմանելուց մասնակցել ես, հասկացանք, այսքան շաղախվել ես աստվածային իմաստությունից, ու հիմա սենց բոլոր քաղաքական բաներում քեզ են մեջ բերում, ամենահզորը դու ես, այդ տկարամիտ, այսում ազգին եք եկել ձեռ առնում, տղերք, այսում ազգին եք եկել մտցրել սենց մի հատ եսիմ կաղապարի մեջ ու խեղճության, խեղճամտության մեջ ու կոտորում եք 21-րդ դարում, այսում ազգի հետ եք սենց անում, սա Աստծո ազգն է։ Մեմ Արցախը որպես մարզ միացման Հայաստանի Հանրապետություն, նույնացնել Ղարաբաղը Հայաստանի հետ, դա այն կարմիր գիծն է, որը չի կարելի հատել, այն ինստրուկցիան է, սենց որտեղ պետք է սենց կարմիր գույնով գրած լինի, մի արա, որտեղ առաջին նույնը չի, մենք միշտ եղել ենք գործընկեր Հայաստանի հետ Ղարաբաղում։ Դեմ եմ Արցախը որպես մարզ միացման Հայաստանի Հանրապետություն։ Չեմ խոսալու, մենակ լուր ցուց եմ տալու իմ ընկերներին, իմ աղբերներին, ովքեր 88 թվից մինչև օրերս իրենց կյանքը տվել են հանուն մեր հայրենիքի, պատասխան տվեք, հելը հասկանանք, այս տղեքը լուր սաղը լսելու են ձեզ, ազգը սաղովի պտի պատասխան տանք, այս են սաղ լուր, շատ լուր լսում են մեզ, ոնդ ես լուր լսում ձեզ, ես ասեն սաղ, սաղը լրությամբ լսում են, պատասխանեք տենանք, ես քան ես թափված արյուն է, ովա, ինչ պատասխանեք տալի, ես արյունը սաղ թափվել է Արցախի համար, ես արյունը սաղ թափվել է հանուն հայ ազգի փրկության, մեր լեգենդար հրամանատարները Մոնթեն, Բազգենը, լիքը, բայց ինչի համար եմ անընդհատ շեշտը դնում Մոնթեի ու Բազգենի վրա, բոլորս լավ գիտենք, բանակը ով ստեղծեց, բանակը ով կազմավորեց ու առաջի կյանք ու կռիվ տվողն ով եղավ, շատ չեմ ուզում ծավալվեմ, ուզում եմ երկու բառ հասկանանք, այս տղեքը 88-ից 90 քանի թվերով տենց գալիս են մինչև այսօր, հիմա մի հատ այդ սաղ մասաները, այդ չգիտեմ քաղաքական ասեմ, չգիտեմ ոնց ասեմ, մի հատ այս տղեքի լռությանը պատասխան տվեք, հասկանանք ինչի մենք պատրաստ ենք միշտ կռվելու, Սպարապետ ջան, սաղսը գիտենք, որ շուռ եկար, այս մարդը շուռ եկավ իր դագաղի մեջ, բոլորը լուր սպասում են, բոլորը լուր ուզում են երկնքում իրանց հանգրվանած, են որ ասմա հրեշտակային կյանքում լսեն, հասկանան ինչի համար սենց եղավ, մենք ազգովի կռվող ենք, ազգովի պայքարող ենք, մենք տղեքս կանք շատերս, ու էլի պատրաստ ենք կռվելու, պայքարելու, նա իմ եկ ժողովուրդ լռությունը, լուր են տղեքը, ու բոլորը սպասում են լուր մեր պատասխանին, հաբալես
հեսա կբառենք տղես։ Ազ գուշքի եկեք, ուշքի եկեք, այս տղեկին կարենանք պատասխանենք։ Ուշքի եկեք հասկանանք։ Մենք ինչ ենք անելու։ Մենք շատ դժվար ճանապարհ ունենք։ Ես խեմ սենց հիմա 88-ից շրջում, որտեվ հիմքը դրվել է ստեղից։ Արցախի պայքարի կրվի հաղթանակի հիմքը դրվել է ստեղից։ Ու դրա համար հիմա ուզում եմ մի հատ սենց բոլորը ստապ նայեք, ծերը չի երևում, շատ շատերն էլ ստեղ չեն հողարկավորված։ Կարում եք պատասխան տաք։ Հավատացած եմ, եթե այսքան տղեկը հիմա ստեղ չլնեին ու լռության մեջ չլնեին, որ իզորը լինեին ինչ-որ բան անելու, մենք էլ իրանց հետ միասին հաստատ անելու ենք այն, ինչը մենք ուզում ենք։ Մենք չենք նահանջելու ու չենք էլ նահանջում, մենք էլի պատրաստ ենք կրվելու, էլի պատրաստ ենք մեր հող հայրենիքը պահելու։ Բայց մի հատ նայեք, էլի ամեն մեկը մի տան ճերակ, ամեն մեկը մի տան լույս, ամեն մեկը իր կյանքը տվել է հանուն Արցախի ու հանուն հայազգի, հանուն հայազգի սրբության։ Պատասխան տվեք, ժողովուրդ, շատ բան չեմ ուզում։ Ազգովի մի հատ սթափվեք, այդ ձեր տռվտները թողեք, այդ ձեր քաղաքական ելևէջները թողեք։ Հիմա եկա ստեղ ապրիլյանը։ Այս տղեկը ամեն մեկը էլի մի տան ճրակ, մի աշկի լուս։ Լուրջ եմ ասում, ժողովուրդ, ցավ եմ ապրում, որ սաղեմ մնացե։ Մտածում ենք Աստված մեզ թողեց, որ մեր ընկերների, աղբերների կիսատը շարունակենք, չկարողացանք։ Չգիտեմ ինչի չկարողացանք։ Ապրիլյանին սաղ հերոս են, սաղ տղեկն էլ ուժեղ են, կյաժիս արևով հպարտանում էիք, կյաժիս անունով երթվում էիք, որ ինչ ուժեղ գործը արե, ինչ ձև է իր կյանքը տվե, սաղել ամեն ձև տվել են, բայց կարում եք պատասխան տաք ես տղեկին։ Ազգեսի սաղիս ա վերաբերվում, կարում եք պատասխան տաք ես տղեկին։ Կարում եք պատասխանեք խի։ Մենակ խնդրում եմ նորից չսկսեք նույն ձևով ներքին թուրքը, ներքին թշնամին։ Մեր նման կրվող տղեկը դաժը պատրաստ է նեղը, որ ներքին թշնամու ու ձեր ասած ներքին թուրքին պրպտելով գտնելով հարցը լուծեն։ Ու էլի պատրաստ ենք հանուն ազգի, հանուն հայրենիքի, հանուն սահմանի, ամենք հայլի գնանք, որ մեր երկիրը, մեր ազգը, մեր հողը, մեր ջուրը, մեր պետականությունը պահենք։ Ես չգիտեմ, ասենք, ով կարա, կլնի պետական մարմին, կլնի սեփական մարմին, կլնի ինչ ուզում ալնի, մի հատ հստակ պատասխան տա, ասի գիտես ինչ, սրանից ելնելով էսի եղավ, 73 թիվ ծնվել է, 94-ին ախպերես, բալո, մարդը իր կյանքը տվել է հանուն Արցախի, հանուն հայի, հանուն սահմանի, հանուն հողի։ Ու սենց հատ-հատ, որ ուզենամ ներկայացնեմ, մի քանի օր կմնամ ստե։ Ես ինչի եմ նպատակով հենց եկել ստեղից, որ այն արմատը, այն հումքը սաղիթ համար արթնացնեմ։ Ինչի սկսեցի սպարապետից, ինչի սկսեցի Մոնթեից, որ իրանք են եղել լեգենդները, իրանք են եղել։ Մի արա, բալես, մի արա, խանգարում ես,
Ու այդ լեգենդները կառուցել են շատ կարճ ժամանակում, ստեղծեն բանակ, հաղթանակ կոչեն։ Տեր Թադևոսյանը, կամանդոսը, ճիշտ է ինքը ստեղ ճիղողարկավորած, դարթանշենում է։ Այդ խեղճ մարդն էլ մեջքի շուր եկավ իր գերեզմանում, իր հավերժական կյանքում, որովհետև այնտեղից կարեցավ հաղթահարի Շուշին ազատագրի, որ կյանքում ովքեր Շուշին տեսել են, Շուշին պատկերացնում են, չեն կարա տեղավորվեն, թե ոնց եղավ էդի։ Ու այսօր չունենք, ոչ միայն Շուշի, նաև չունենք Արցախ։ Լուր են մեր տղեկը, լուր լսում են, սպասում են ձեր արձագանքին։ Այս որ գալիս ենք, հիշում ենք, խունկ ենք ծխում կամ մոմ ենք վառում, այսի ոչ թե հայրենասիրություն է, ոչ թե հայրենիքի չգիտեմ ինչ է, այլ մի հատ բան կարամ ասեմ, որ պարտք են լիքը մարդիկ սաղ կյանքները, ու այդ պարտքն են փոխհատուցում գոնե խունկ վառելով։ Բայց էլ եմ ասում, այսքան մարդու լռությունը փորձեք պատասխանեք, անընդհատ այդ բառը շեշտելու եմ։ Հրամանատար, 20 թիվ, արդեն մոտենում ենք վերջի պատերազմին, այն մեզ շպտում է ազգին, մինչև վերջ այսենց հավատքով, հույսով, ժպիտով կրվան։ Ինչի ենք մենք ծովից ծով Հայաստանից մինչև առեսօր այսպես դավաճանված, ստրկացած հոգեբանությունով ապրում ու գնալով մեր պանթեոնները, մեր եռաբլուրը ավելի մեծացնում։ Ուզում եք հայ գենը վերացնեք, չի լինի, որովհետև մենք ենք առաջի քրիստոնյան, ու Աստված ինչքան էլ մեզանից նեղանա, ինչքան էլ մենք Աստծուց հեռացել ենք, մի օր մի դուռ բացելու է մեր դեմը։ Բայց չեմ ուզենա, որ այդ դուռը բացվի շատ ուշ, էլի ուշ չի։ Մենք գոռացինք, գոչացինք, որ մենք պատրաստ ենք մարտի բռնվենք, մենք պատրաստ ենք գնալու կռվելու, մենք պատրաստ ենք մեր կյանքը տալու հանուն մեր հայրենիքի ու հանուն մեր Արցախի, հանուն մեր Հայաստանի։ Հիմա ուզում եմ ոնց իշնենք, որ շատերիդ համար արդեն հին ա, շատերիդ համար արդեն սարել ա 80-ականը, շատերը շատ բաներ չեն հիշում արդեն, շատ բաներ մոռացել են։ Հիմա մոտենում եմ ընդեմ, որտեղ թարմացնեմ մեր հայի շատ արագ մթագնող ու շատ արագ սկլերոզի ենթարկվող հիշողությունը։ Այսքան տղեն կյանքի ու մահվան կռիվ տվին 44 օր, ու ամբողջ աշխարհը զարմացած էր, որ աշխարհի խոշոր բանակի դեմ, երկրորդ բանակի դեմ այսենց ուժեղ տղեկը կարեցան 44 օր կռիվ տալ ու չնահանջել։ Մեզ ինչքան էլ փորձել են նահանջ տան, մենք չենք նահանջել, մենք մինչև վերջ կռվել ենք։ Են որ ասում է, թարմ սպի, թարմ վերք, թարմ լռություն, դե հիմա այս տղեկին պատասխան տվեք, ինչի եղավ սենց։ Ինձ թվում է, 3 տարին այդքան հին չի, որ մեր ազգի ուղեղը այդ աստիճան մթագնացլնի,
ու այստեղի արած ու այստեղի կրված ու այս լեգենդար տղեկի մասին մոռացած լնեք։ Նրանք լուր են։ Լուր են, որովհետև իրանց կյանքը տվեցին հանուն մեզ, հանուն մեր ազգի, հանուն հայրենիքի։ Ժողովուրդ էլի եմ ասում, իմ համար կապ չունի կուսակցական պատկանելություն, չգիտեմ ինչ։ Ես ուզում եմ հասկանամ, կարում եք այս լռությանը պատասխան տաք։ Ու նորից այս լռության վրա ավելացրեցինք բազում-բազում լռություններ։ Ստեղ ով կա, կապ չունի, ճանաչել եմ, ճանաչում եմ, չեմ ճանաչել։ Իրանք իմ ազգի, իմ հողի, իմ հայրենիքի համար կյանք են տվել։ Իրանք բոլորը իմ աղբերներն են, բոլորը իմ եղբայրներն են, բոլորը իմ ցավնա, բոլորը իմ սիրտն են։ Խոսացեք, տղեք, կարակ բառ ասեք։ Խոսացեք։ Հիմա եկել է մի հատ ժամանակ, որ պետք է բոլոր այս, բոլոր մեր այդ հայացքները, բոլոր ինչ որ, չգիտեմ, մտքերը, տղես, զգուշ չընկնես հանգարցը, բոլոր այդ աթոռակռիվ, մռիվ, սաղ թողենք։ Մենք ունենք անավարտ գործ։ Մենք սպասում ենք ավելի չարաբաստիկ բաների։ Այս տղեկը բոլորը իմ աղբերներն են, բոլորը իմ արունն են։ Ու ես կազ պատրաստ անկախ իմ առողջականից, անկախ իմ մնացած վիճակից կազ պատրաստ սպասում եմ։ Ցանկացած կայծի կայնացեմ, ընդ որտե իմ աղբերները կյանք են տվել։ Սենց ոնց նայում եք, սաղ իմն են, սաղ իմ արունն են։ Այս տղեկին պտի սաղ ազգետ, սաղ հայ ասացըտ աշխարով սպրված, այս տղեկին պտի պատասխան տակ։ Դերս մերն եմ ճանիտ։ Նայք սաղ, ամեն մեկը մի հատ աշկի լույս, ամեն մեկը մի տան ճրակ։ Տղաները շատերը սկի չկարեցան հասցնեն սիրահարվեն, չհասկացան սիրել ինչ բան, ընկերուհին, մյուսը։ Ուշքի եկեք, արա, արդեն տրաքում ա սիրտս։ Ուշքի եկեք, որ թասի նամուսները հավաքեք, որ այստեղ եքին պատասխան տանք։ Այս տղեկին մենք պետք է պատասխան տանք։ Թողեք ձեր կապիկությունները, թողեք ձեր կլոնությունները, ձեր քաղաքական այդ տրպտները։ Սկսեք մի քիչ հայրենիք սիրել, սկսեք մի քիչ հող սիրել։ Այս տղեկը ամեն մեկը մի տան ճրակ են։ Չեմ կարում էլ խոսամ, չգիտեմ, ուզում եմ լռեմ։ Լռեմ ընկերներիս, ներողություն խնդրեմ, որ մենք չկարեցանք ոչ մի բան անենք։ Կներեք մեզ, տղեկ, կներեք մեզ, աղբերներ։
մենք ձեր կիսատը մինչև վերջ տվինք Պոլին։ Սենց եմ ասում, տվինք Պոլին ձեր կիսատը։ Այն հողը, որի վրա 28,000 հայ արուն կար, այդ հողը կորցրինք, տղեք։ Խելքի եկեք բարաններ։ Ուշքի եկեք, արա, արա ուշքի եկեք, ավելանում այս ամեն ինչը։ Ուշքի եկեք, թասիբ ունեցեք, ինքնասիրություն ունեցեք, սիրեք ձեր հողը, սիրեք ձեր հայրենիքը։ Ամեն մի տանջրակի հետ ձեր միլիոնը, որ տալիս եք, մեդալը տալիս եք, ամեն որ ասում են, մենք օգնել ենք, մենք աջակցել ենք, մենք ես ենք արել, տղեք, եթե կա մեկը, որ կարա ծնված լինի, որ այս տղուկյանքը, այն տղուկյանքը, ինչ որ բանով կարա հետ բերի, եկեք ծնգաչոք ներողություն կխնդրեմ, չեք կարենալ այս կյանքերը հետ բերեք։ Իսկ ովքեր էլ որ այդ գոռում են փող տվինք, ես արինք աջակցինք, շատ շատ քիչ բան է կարել։ Մենք կյանք ենք տվել, մենք հոգի ենք տվել։ Ովքեր էլ որ մնացել ենք, շատերս կիսատ ենք մնացել։ Կիսատ ենք մնացել, որովհետև խնդիրներով ենք հետ եկել։ Ժողովուրդ, պատասխան տվեք այս տղեկին։ Թարգեք ձեր կլոունությունները։ Էլի ուշ չի։ Հնարավորություն տվեք, մենք պատրաստ ենք էլի եթալու։ Մենք պատրաստ ենք էլի կրվելու։ Ուշ չի։ Երբեք մի ասեք ուշա, ու երբեք մի հանձնվեք։ Ուշ կլինի այն ժամանակ, երբ որ մենք էլ չլինենք։ Քանի մենք կանք, քանի պատրաստ ենք մեր կյանքը տալու հանուն մեր հողի ու հայրենիքի, ուշ չի։ Ուշ չի, ժողովուրդ։ Ուշ չի, ժողովուրդ։ Մեր խոսքա չէ, ասում այռուծը էկուվորց ունի, բայց այռուծը էկուվորց հաշվի չի առնում, այռուծը, հանայք, ինչքան այռուծներ ունենք։ Այս այռուծների թափած արունի պատասխանը սենց տվիք, ուշքի եկեք հետ բերենք այդ հողը, այդ հողի վրա 88 թվից արունա թափե։ Արցախը, Հայաստանը եւ վերջ, ասել եմ, ասում եմ, մինչեւ մեռնելս կասեմ։ Արցախի համար, այսքան թափած արունի համար պետք է պայքարը մղենք։ Տեսեք, դրոշ ենք ծածանում, հայրենիքի, մեր հայրենիքի անունն ենք բարձր պահում, մեր չգիտեմ ինչ ենք անում, չգիտեմ, արդեն չգիտեմ ինչ ենք անում։ Այսօր Արցախում իմ ընկերներից ոչ մի կապ չունեմ։ Ինֆորմացիան շատերից կա, որ այն ուժեղ տղեկը, ովքեր ամեն պատերազմին եղել են, գերեվարված են։ Ընկերներ ունեինք առանց ոտ, առանց ձեռ, բայց Արցախի համար կյանք էին տալի ու հիմա չկան, չգիտենք ինչ ա եղել։ Մի նահանջեք, ազգ, մենք նահանջող ազգ չենք, չնահանջեք։ Հելեք ես ձեր կլոունությունները թարգեք, եկեք միանանք, մի բռունց կլինենք։ Եկեք ես տղեկին պտի կարենանք պատասխան տանք։ Ես տղեկի այրան համար պատասխան պտի տանք, ժողովուրդ, զարտնեք։ Հերիքա էֆորիայով ապրեք ու չգիտեմ ինչով։ Ես ինչի 88-ից վրաց եկաստե, որ մեր հայ ազգի ուղեղը շատ շուտ սկլերոզա
բռնում, շատ շուտ մոռանում ենք։ 88-ից սկսեցի, որ սաղի թարմացնենք, սաղը հասկանաք։ Թողեք այդ ձեր կապիկությունները։ Թողեք եկեք բռունցք լինենք։ Այս ամեն մի ծնողի արցունքի համար սաղս պատասխան ունենք տալու։ Ինչքան էլ վիրավոր ենք, ինչքան էլ չգիտեմ ինչա, այս աղբերների համար սաղս պատասխան։ Ես հիմա չգիտեմ որ մեկին ինչ ձև նայեմ աշկերի մեջ, որ հետ ես ասում եմ սխալ է եղել, որ ես սաղ եմ մնացել։ Մերես Ենդրիկ ես գոնե սաղ չլնենք, չտենայինք ես ամեն ինչ։ Հելեք փնտիներ, հիմա էլ զգոնացեք գոնե Արցախը կապիկություն արիք, հիմա գոնե Զանգեզուրի վրա կապիկություն չանեք։ Չեք կարենալու ոչ մեկը, ցախ կյանքները չեք կարենալու պատասխան տակ։ Այսի սաղիտ, սաղիտ երեխեքն են, սաղիտ աղբերներն են, սաղիտ հոպարներն են, չգիտեմ, այսի սաղինս են։ Լստի նայիք, հատատվել ասմա պապ ջան, մի նեղվի, ես զինվոր եմ դառնալու։ Դուք հասկանում եք արա, դուք ունեք այդքան ինքնասիրություն, հոգի, մի նեղվի, արով ես, պապան եկել է իր անգերների մոտ, նեղվածը խոսում եմ, մեռնեմ քեզ, չլացես, չլացես ասում եմ։ Այս երեխեն շաղիչը շատ է հասկանում։ Մի նեղվի, պապան մեռնի կյանքիդ, պապան չի թողելու ձեզի, այս ինչ եղավ։ Է, աբս, աբիս մոտ եկա, գիտեք ինչ եմ ուզում ասեմ, հլը մետ նայեք սաղըտ, այսենց նայեք, ու մետ այդ երազիս դուս եկեք, հիշում եք պատերազմի ժամանակ, որ նկարեցիք, սաղ քաղաքական ուժերից բռնած, Պողոս Պետրոսից հպարտանում էիք, երթվում էիք, մենք չենք ընկնելու, մենք ես չենք անելու, բա հիմա նայեք աշկերի մեջ սաղի, այսենց ցույց եմ տալի, դե երթված եք, դե պահեք, դե արեք, մենք պատրաստ ենք, էլի եմ ասում, մենք կիսատ մարդ ենք, ինչ ենք էտի կապչունի, մենք պատրաստ ենք էլի կրվելու, թողեք կրվենք աղբեր, թողեք արժանապատիվ մեռնենք, չստորացած չմեռնենք, էլի եմ ասում, ես ափսոսում եմ, որ ես սաղ մնացի ու ես երեխեքին, ես աղբերներիս չեմ կարում պատասխան տամ, չեմ կարում աղբեր, այսքանը չեմ կարում, կարաք մեկ էդ պատասխան տակ, պատասխան տվեք հլը, հելը նայք սենց աշկերների մեջ պատասխան տվեք։ Ամեն մի շարքի վրա, ամեն մի բանի վրա, այն որ ասպա, չգիտես ոնց պատասխան տաս, ինչ ասես։ Ուշ չի ժողովորդ, ուշքի եկեք ոտի հելեք, ոտի հելեք համախմբենք, տենանք ինչ ենք անում։
Արցախի վրա 28000 հայ արունաթափվել։ Ու Արցախը երբեք չի կարող լինի Ադրբեջան։ Հանգարց ուղեղներիդ մեջ չմցնեք ու չմթագնեք, որ Արցախը Ադրբեջանի կազմում պետք է լինի։ Արցախը Հայաստանն է եւ վերջ։ Արցախի համար 28000 հայ արունաթափվել։ Չեմ ասում վիրավորները, չեմ ասում հաշմանդամ դարձած իմ ընկերները։ Արցախը պահիտակ սայթակեց ընկավ, էլի մեր մեղավորությունով, մեր անթասիբության պատճառով, մեր անհայրենիք մոտեցման պատճառով, բայց Արցախը չի մնալու ընկած։ Արցախը չի մնալու ընկած։ Դենում եք ծերը չի երևում։ Ով կարա, էլի եմ ասում, մենակ էտ եմ ասելու, ինչ խոսամ, կարաք պատասխան տվեք, ով ուզում եք եղեք։ Ինձ իմացողները գիտեն, որ իմ համար քաղաքական էս կլոնադան չկա, իմ համար կա հայրենիք սահման զինվոր։ Նայեք, ատենց շարք չկա, որ մտնեմ մի հատ ընկեր, մի հատ աղբեր, մի հատ լավ բալա, որին ճանաչել եմ, որը մոտս ա եղել չլինի։ Իմ շատ հին ընկերներից մեկը, որ դաժը այնքան հին, որ ես իր մոտ եղել եմ զինվոր, Ռուդոս, մեռնեմ են կյանքի տարա։ Ռուդոս Սովյազի պետա է եղել։ Ռուդոս, որ կարար պրոստը կապին տիրություն աներ, զինվորի հետ կապը կորել է, գնացել է զինվորին, գտնի, հանի, բերի, Ռուդոս այսօր այդ տղեկի հետ չկա։ Ժողովուրդ, ասում եմ, այսքան տղու արունը 88-ից մինչև առեսօր ընդերից ֆռալով գալիս են։ Սաղ մեր ազգի վզին է, սաղ մեր ազգի վզին է։ Նորից եմ ասում, ոչ մի տրպտը, աթոր, մաթոր իմ ոտներ ինչի, սս կոպիտ եմ ասում, մնաս լսված եմ, իմ համար հայրենիքն է, իմ համար հողսա սահմանսա։ Մենք պատրաստ ենք էլի կռվելու, մենք պատրաստ ենք ու պատրաստվում ենք ու հավաքվելու ենք ու մեր ուժը ցույց ենք տալու հայ ազգին, որ ոչ մեկ չընկճվի, մենք կանք ու մենք պիտի լինենք։ Որ մեկի ուղեղը մտավ, որ Արցախը արդեն Ադրբեջանն է եւ վերջ, ուրեմն դուք անթասիբ, անհայրենիք քրդեր եք։ Արցախը պահիտակ ընկել է, Արցախը պետք է հետ գա։ Մինչև Արցախի հետ գալը մենք պետք է մտածենք մեր Զանգեզուրի, մեր մնացած տարածքների մասին։ Ու էլ եմ ասում, հետ եկեք, արա դարձի եկեք, առաջի քրիստոնյան եք։ Ամեն տնից մի հատ ճրակ մարելա։ Որ ժղայնացած լայվ եմ անում, քրֆում եմ, բան եմ անում, ասում են դոկտոր ես, ինչ ես անում, ծնողը նայում կամ բան, բայց ծնողը չի տենում, ինչ աստ է կատարվում։ Այդ ծնողը, որ ուրիշ բաներ տենում ա, լավ լսում ա, հասկանում ա, բա հլը նայեք, չեք տենում ես ամեն ինչը, զարդն եք, արա այ ախմախներ։ Մենք կիսատ ենք մնացել, բայց մենք էլի պատրաստ ենք կռվելու։ Ես 3 տարի է իմ կնգա ծնունդը այսօրն է, ես 3 տարի է իմ կնգայերեսը չեմ տենում իր ծնունդի օրով։ Մի տարի եղել եմ Գորիս, մի տարի եղել եմ Ջերմուկ, այս տարի հեսա նորից Էթում եմ, ուր որ կեթամ։ Այսինքն մեր համար դարել է առաջնային, արա մեր հողը, մեր սահմանը, մեր արունը։ Հետ եկեք, արա զարթնեք, հետ եկեք, արա հետ եկեք։ Մի հարցի շուրջ ուզում ենք հելնենք, մի բան խոսանք, սկսում եք կռոտավարի մտնել, արանքը կապիկություն սարքել, մարդ ամաչում է իշնի։ Բայց մենք ցույց կտանք հայի մարդիկը, մենք ցույց կտանք հայի կռվող տղուն։ Սպասեք մեզ, սպասեք մեզ։
Էլի եմ ասում, նահանջ չի լինելու։ Այս տղեկի արունը, այսքան ինչ տենում եք, ցույց եմ տալի մի ժամ։ Սաղիս վզին է։ Ես եկել եմ ամեն շարքում հեճից աղբեր ունեմ, ու սաղ իմ աղբերն են, կապ չունի, սաղ իմ արունն են։ Բայց հասկանում եք, աղբեր, ես չգիտեմ ինչ ասեմ այս մարդկանց։ Ծնողա, ինչ ասեմ, ես սաղ եմ մնացել, բայց իրանը կորցրել է։ Կիննա, հա, կներեք։ Կորցրել է, բայց ես սաղ եմ մնացել ու չեմ կարեցել իր կորցրածը համալրեմ։ Գոնե այն բանով, որ այդ տարածքը իր թափած արյան տարածքը պահեմ։ Հետ որ ինձնով խոսում եմ, ասք սաղիտ եմ ասում։ Դարձ եկեք, թքեք ամեն ինչի վրա, ամեն մեկը մի հատ որսորդականով, ինչով մենք անտառի կռվող ազգ ենք, մենք կարանք կռվենք։ Մի հիասթափվեք, մի դուխաթափեղեք, կամ մի ոնց որ պանիկան պատերազմի վախտ կողին էսի տվին, ենի տվին, խառնին իրար, սկսան ջարդելը, մի արեք այդպես բաներ։ Մի մոռացեք, որ առաջի քրիստոնյան ենք, Աստված միշտ իր ձեռը վրեք սպահելու է։ Կներեք, տղեք, անկեղծ եմ ասում, կներեք մեզ։ Ձեր կյանքը տվեցիք հանուն մեզ, հանուն մեր հողի, բայց մենք կանք։ Ինչքան էլ կիսատ լինեմ, քուր կյանքս տալվեմ սաղի համար։ Զարթնեք, ոբշեմ, լավ եղեք, հաջող էլ, ներվեր չունեմ։